Հարի Փոթերի կինդերներ, unboxing մաս 2։ Անցած հոլովակում բացել էի այ այսքանը։ Հիմա տեսնենք սրա մեջ ինչ ա։ Հուսանք նոր կերպար դուրս կգա։ Այ, շատ լավ ա արդեն։ Այո, Դամբլդորն է։ Ամենասիրուն կերպարն է, սենց ակնոցներով բան շատ սիրուն են ստացել։ Մեկնաբանություններում գրեք ձեր ամենասիրած կերպարը Հարի Փոթերից որն է, երևի իմ ամենասիրած կերպարներից Սիրիուս Բլեքն է ու Սևերուս Սնեյպը։ Բացենք երկրորդը։ Հարի Փոթերի այս կոլեկցիայի մեջ պերսոնաժները բավականին քիչ են, դրա համար հաստատ կրկնվողներ շատ են լինելու։ Կրկին Ռոնն է, անցածին էլ էի հանել մի հատ, շատ սիրուն է ստացված կերպարները, սա եմ ուզում բացեմ։ Էլի կրկնվեց, Հերմիոնան է։ Անցնենք մյուսին, տեսնենք թե ով է մեջը։ Ոյ, լավ, էլի Հերմիոնան է, էս ինչ մի։ Բացում ենք հաջորդ կերպարը։ Տեսել եք Հարի Փոթերի նոր սերիալի թրեյլերը, իրականում ինձ շատ-շատ դուր եկավ։ Ինձ թվում է շատ հագեցած սերիալ է լինելու։ Նոր կերպար, և դա Հարին եկավ ինձ մոտ։ Ակնոցները շատ cute են։ Դու ես, աղաս։ Տակ չէ։ Դու ես քանից բանն ես, Հագրիդն ես։ Ես Հագրիդն եմ։ Կրկին կրկնվեց։ Այս մեկն էլ էր Հագրիդ, Հագրիդի կերպարն էլ են շատ սիրուն ստացել։ Իրականում այս Kinder-ը ինչ որ Funko վերսիա է Հարի Փոթերի, ինձ թվում է այդ Funko-ն հենց այս մեծ գլխով կերպարիկներն են։ Միջայլոց Stranger Things-ից ընդամենը երևի մի 4 կերպար չունեմ ու չեմ էլ ունենա արդեն։ Եվս մեկ Kinder հենց հիմա կբացվի։ Արդեն ներվայնացրեց այս McGonagall-ը։ Ամենալավը Դամբլդորի կերպարն է, իրան հանել ես։ Ի, ես այսքանից էլ որ չեմ հանել, իմ ամենասիրելի կերպարին, Սևերուսին էլ չեմ հանել, ինձ թվում է հենց այդ դեֆիցիտը դրանով է պայմանավորված, որ ինքը ուղղակի։ Բացում ենք այսօրվա վերջին Kinder-ը, տեսնենք այսօր դուրս կգա ինձ մոտ Սևերուս Սնեյպը, թե մնալու է հաջորդ հոլովակին։ Կանխազգում եմ, որ ինքը չի լինելու։ Ճիշտ էի կանխազգում, ապրես Նարէ ջան։ Հերմիոնան է կրկին։ Այսօրվա համար բացեցինք այսքան կերպարներ։ Ես ունեմ 1 Հարի, 2 Ռոն, 3 Հագրիդ, 4 ՄακԳոնագալ, 5 Հերմիոնա և ընդամենը 1 Դամբլդոր, Ալբուս Դամբլդոր։ Տեսնենք հաջորդ հոլովակում արդյոք ես կհանեմ իմ այդքան ցանկալի Սևերուս Սնեյպին, թե ոչ։ Իսկ դու այս հոլովակը ուղարկիր քո այն ընկերոջը, ով Հարի Փոթեր շատ-շատ է սիրում։